Hey, ողջույն բոլորին, ողջունում եմ բոլոր այս պայն դիտողներին Instagram-ի ուղիղ եթերում, ողջունում եմ նաև բոլոր այն մարդկանց, ովքեր այս վիդեոն դիտում են YouTube-ում ու մինչև սկսելը ուզում եմ ասել, որ հենց հիմա, եթե մինչև մա չեք արել, բաժանորդագրեք իմ YouTube-ի ալիքին, ընդամենը մի քանի վայրկյան է ձեզանից տանելու, բայց շատ հաճելի է լինելու իմ համար։ Իշտում եք ներքև, սեղմում եք բաժանորդագրվելու վրա, սեղմում եք զանգակի վրա, որպեսզի առաջինը դիտեք իմ պատրաստած վիդեոները։ Մենք սկսում ենք մեր հերթական արդեն հաղորդումը ավանդույթ դարձած, որը կոչվում է ով կիմանա, իսկ այսօր մենք պետքա փորձենք բացահայտենք, թե ինչպիսի գիտակների շրջապատ ունի Սոնա Ռուբենյանը, բոլորիս կողմից շատ սիրված։ Ես անում եմ մի բան, որը որ միշտ եմ անում սկզբից, փորձում եմ հիմա գտնել Սոնա Ռուբենյանին, արդյոք օնլայն է նա եւ արդյոք ուղարկել է ինձ հայերեն ասած Զոպրոսը։ Մի վարքյան։ Ես նախ ներողություն եմ նաև ուզում խնդրել մի փոքր ուշ միանալու համար, որովհետև մեծ շատ կարևոր զանգ ստացա ու պատասխանում է ես զանգին։ Հիմա տեսնենք Սոնան, այո։ Ես գտել եմ Սոնային։ Սոն, մի անգամից խնդալու բան ասեմ, կոմենտներում գրել էին էլի Սոնան ուշանում, հա։ Սոնայի Գարիկը ամեն ինչ արեց, որ ես ունենամ այդ ուշացողի համբավը, բայց արի դու Խոստովանի հիմա ուղիղ եթերում, որ այս անգամ մեղքի Պապայանել Սոնան չէր, ես էի ուշացել, իրականում Սոն, եթե մի օր հանկարծ նենց ստացի, որ աշխատանքի բերումով մենք սկսենք իրար հետ աշխատել, կարող է ընդհանրապես չկանանք Դու ինձ հաղթես? Ես չեմ զիջում քեզ ոչ մի բանով այս կյանքում, իմացի, ոչ մի բանով։ Բայց լավ է, էլի լավ է։ Բայց ամեն դեպքում ավելի լավ է ունենալ այսպիսի ընկերական հարաբերություններ, երկու շատող մարդկանց մեջ կան գործնական։ Հիմա ասենք, ոչ ես նեղվում եմ, որ դու ուշանում ես, ոչ դու ես նեղվում, որ ես ուշանում եմ։ Բայց գիտես, այդ զգացողությունը սպասելու, այ հիմա ես հասկանում եմ, կյանքում իհարկե մի քանի դեպք ա եղել, որ ես եմ սպասել, բայց այդ մի քանի դեպքն էլ։ Բայց որ դու ուշանում ես քո մոտ տենց տպավորություն է, չէ՞ որ հա ինչ անենք։ Դե հա ինչ անենք, որ ես ուշանում եմ, ասում եմ, որ գնում եմ մի քիչ էլ բարյաց կամ չեն ընդունում, ասում եմ, հա լավ 20 րոպե կես ժամ եմ ուշացել էլի, բայց երբ որ այդ ամեն ինչը քո մաշկի վրա ես զգում, իհարկե բանը տհաճա ու փորձում ես այնպես անել, որ ես անգամ իմանաս, բայց ընդհանրապես դու փորձում ես դա։ Իրականում ես հիմա անկեղծ եմ ասում, ես չի որ sense գլուխ են գողում, ես լուրջ եմ ասում, շատ կցանկանայի, որ տենց չլիներ։ Ես էլ անկեղծ ասում եմ, ես ամեն ինչ կտայի, որովհետև բայց չի ստացում։ Այն օրը ընկերներից մեկի հետ խոսում ենք, ասում եմ ինքն էլ է ուշացող, ասում եմ իսկ քո մոտ էլ է լինում, երբ որ դու պատրաստ ես, ամեն ինչ արել ես, պետքա տնից դուրս գաս, ասենք չգիտեմ, 3-ին պետքա լինես ինչ-որ մի տեղում, 2:30 դու արդեն պատրաստ ես, եթե դուրս գաս, ուղիղ 3-ին կհասնես, բայց կարող մի բան ենչի, մի ապուշությամբ սկսում եմ։ Իմ մոտ գագաթնակետն ասում, երբ որ ասենք ես սովորաբար, երբ որ ամեն ինչ տանում է նրան, որ պետք է չուշանամ, ավելի եմ ուշանում։ Իրոք, չգիտեմ, դու էլ։ Այն որ ոչ մի բան չկա, այն որ քեզ թվում է դու սաղ ճիշտ ես արել, հələ մի ժամանակ կա, մի հատ 5 րոպեանոց բան ես հիշում, որ պետք է անես ու տևում է դա 2 ժամ։ Ու փաստորեն այդ 5 րոպեն շատ երկար գործողություն էր, միշտ մաման ասում է դու ժամանակի մեջ չես կարողանում տեղավորվել ու ժամանակը չես գիտակցում, էլի։ Այսինքն իմ համար 5 րոպեն շատ երկար է։ Իմ համար էլ է շատ։ Հետո իմ համար լիքը ժամեր կա, ամեն ինչի 5 րոպե է իմ համար։ Հա, Յանի հեսա հասա, այդի։ 5 րոպեից տեմը, էդի вообще կարա 5 րոպե չլինի։ Ճիշտ է, իմ մոտ էլ է տենց։ Կես ժամ օրինակ շատ երկար է, 2 ժամ մոտավորապես ու նորմալ մարդկանց համար։ Էդի հա։ Կես ժամ պատկերացնես, ասեն ուր ես երբ կհասնես, կես ժամից կգամ, այդ այսինքն դու
Վաղը կհասնես, Ես ասում պրոստա ամբարտաճանը չեք, ինչ եք երկար խոսում։ բայց ճիշտ ասում։ Բայց իմ օրինակ ես ուզում եմ այդ ամեն ինչի մեջտեղը լինեմ։ Ես ավելի ներվայնանում եմ շատ պունկտուալ մարդկանցից։ Ես տենց ընկերներ եմ ներվայնանում։ Մեծ տարիքով պապիներ կան, որ ամեն օր առավոտ 8-ին հրաշվում են։ Այ այդ ձևի ապրող մարդիկ կան, որ ես շատ կուզեի այդպես լինի, բայց այդ անհնար է, էլի։ Ու երբ որ դու ուշանում ես ինչ-որ մի տեղից, ու քեզ ասում են, որ ասենք նկարահանումը, ասում են, որ քեզնից հետո էլ նկարահանում կա, ասում ես իսկ ով որ պետքա գա ուշացողա, թե չէ, ասում են դե երևի մի քիչ կուշանա ու 10 րոպե շուտ է գալիս։ Ու որպես կանոն դու միշտ ուշանում ես այն մարդու հետ հանդիպումից, այն ով որ ամենաշատն է քեզ ներվայնացնում, որտեվ այսպես դեմքով սպասում է։ Գարիկը ոնց է կատաղում, որ ուշանում չես պատկերացնում։ Ես անկեղծ լավ հետաքրքիր սկիզբ էր, ահագին գլուխ գովացինք մեր մինուսների։ Մեր թերություններից։ Բաբոր լավ բան արածելնենք ինչքան գլուխ կուրախանայինք, չէ։ Okay, Սոն ջան, ես ուրախ եմ, որ այսօր քո հետ ենք այս խաղը խաղալու։ Իհարկե մեզանից վերջում մեկը մի քիչ տխուր է լինելու։ Ես այս երկու խաղա ճիշտ ասած պարտվում եմ, որովհետև ես պատկերացնում եմ։ Արամին էլ Արմուշին էլ պարտվել է։ Ես ավելի շատ համարում եմ, որ Արամին եմ պարտվել։ Իսկ Արմուշի դեպքում երեք ովքեր որ վկային տեսնում էին մարդիկ ամեն տեսակի մանիպուլյացիաների դիմեցին Արմուշի ընկերները, որպեսզի ես ամեն կերպ կեղտոտվեմ եւ փառք Արմուշին կարելի ասել, որ ինքը զգաց, որ ես պարտվեցի, բայց մի քիչ անարդար էր, այդ նույն պատիժը ինքն է արեց։ Վայ։ Բա, այդտենց Տոն ջան, ո՞նց ես դու պայքարում ես կորոնավիրուսային վիճակների դեմ, ես տանը փակված, մինչև այդ մի հատ բոլորին ասում ենք սկզբում այն մեթոդը մեր հյուրերից, թե ով է խարստացվեց, ոնց ես անիմաստ յանի շատ լուրջ բան էի ասում, էլի, ոնց ես դիմանում տանը, եթե դիմանում ես իհարկե։ Չեմ դիմանում էլ։ Ինչի։ Դե որովհետև ոնց կարելի է դիմանալ, արդեն քանի երևի մեկ ամիս ինձ թվում է ես մի ամբողջ հավիտենությունը տանն եմ, անկեղծ։ Այս կյանքը բաժանվել է կարանտինից համերգ չեմ ունեցել։ Ու ինչ որ անսովոր անհարմար իրավիճակ կա, որ ուզում եմ երգեմ, չգիտեմ որտեղ երգեմ։ Հա, լայվ եմ անում, երգում եմ, բայց ուզում եմ ռեալ այդ հանդիսատեսի։ Ես հասկանում եմ։ Բայց ավաղ պետք է։ Բայց իմ համար ամենաուժեղ բանը էս է ասեմ ու սկսենք։ Ամենաուժեղ բանը նա, որ ամսի 11-ից երբ որ այդ երկրորդ դեպքեր արդեն բացահայտվեցին, ու այն որ ես այդ օրվանից դարել եմ շատ խայտարակ զգուշ եմ, որ այսպես մատով կպտում ես մի տեղին, հետո սկսում ես լվացվել, մեկ ես ճկուտդ կպտում է կռանքին, սկսում ես էդ էլ լվաց, այսպես շիզոֆրենիկ բաներ ես անում, ու ամենաուժեղը այն է, որ սենց հիշում եմ ամսի 11-ից եմ ես տենց դարել, իսկ դրանից մի օր առաջ դու իմ ներկայացումներին ներկայս եղեմ, մի օր առաջ ներկայացում ունեի, բոլորը բեմ են չէ գալիս վերջ։ Բոլորը բեմից բացի, առաջ երկու շարքի ես ձեռով բարևում եմ, բան վերջում նկարվում եմ սաղի հետ, յանի այդ օրը չկար ոչ մի բան։ Այդ օրը չկար, հաջորդ օրվանից սկսեց։ Իսկ ես միշտ շատ սիրել եմ սպիրտ, միշտ ինձ հետ եղել է։ Իվարկյան, արի ճիշտ արտահայտ, ուշ ձև կհասկանան լրագրողները։ Սոնա Ռուբենյանը խոստովանեց, որ շատ ասում սպիրտի հանդեպ հատուկ զգացմունքներ ունի։ Բժշկական սպիրտ ձեռքերս շփելուց միշտ ինձ մոտ կար էլի թե մեքենայում, թե տանը սենյակում։ Անկեղծ մեթանն է, միշտ ալկոգել եղել է ու մարդիկ կան նոր են բացահայտել այդ ինչա։ Ինչի համար է։ Տոն, բացատրենք կանոնները այն մարդկանց համար, ովքեր որ գուցե առաջին անգամ են մեզ միացել, ուրեմն կանոնները շատ պարզ են, Սոնան ունի ընդամենը 7 հարց, 7 հարցի համար ունի 1.5 րոպե ժամանակ։ 7 հարցերի համար 1.5 րոպե։ Բայց դե լսի հիմա։
Ամեն հարցի համար քեզ տրվում է 1.5 րոպե ժամանակ, ամեն հարցի համար։ Եթե ինչ որ մի հարց քո ընկերները սխալ են պատասխանում, 1.5 րոպեից դուրս է գալիս 10 վայրկյան։ Մյուս հարցի համար այդի ֆիքսի որ միշտ անես այդ ձենը։ Բայց միշտ շրվելու է։ Չեմ կարծում, չէ, դու շրջապատով ես։ Բանը։ Ուրեմն տես, մնում է օրինակ 1.20 վայրկյան։ Մյուս հարցին պետք է պատասխանես արդեն 1 րոպե 20 վայրկյանում։ Ու տենց, եթե 7 հարցին դու պատասխանում ես առանց քո ժամանակը վերջանալու, պատժի եմ ենթարկում ես։ Եթե չես պատասխանում, պատժի ես ենթարկում դու։ Ունես երկու օգնություն, ցանկացած պահի կարող ենք փոխել հարցը մի անգամ, եթե մտածում ես, որ այ մարդես հարցը ձեր չինգերներից մեկը իմանա, անհնար է, փոխում ենք, ու կարաս այդ հարցն էլ մի անգամ անցնես, ասում ես, այս հարցը չենք կարող իմանանք, անցնում ենք, էդի քեզ տանում է քեզանից 5 վայրկյան։ Okay։ Քանի որ արդեն ամեն ինչ բարձ է, ես առաջարկում եմ արդեն սկսենք մեր այսօրվա փառահեղ խաղը Սոնա Ռուբենյանի հետ ու նախասենքի, Ֆանֆարներ չէ, չունեմ, ես ունեմ։ Դու արա։ Հետ սկսենք ասա, որ ֆանֆարները Սկսենք։ Պամ պապապապապապապամ պարապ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  Ասա։ Հիմա ծիտրենն է սկսում։ Okay, Սոն, սկզբում ասեմ, որ հարցերը ընդհանրապես իմ հետ կապ չունի, այսինքն ես չեմ կազմում, հետո չասես կռիսական բաներ, ես պետք լինի կռիսների համարները, պրոֆիլները սաղ կտամ վերջում։ Okay, ուրեմն առաջին հարցը, որի համար քեզ ես տալու եմ 1 րոպե 30 վայրկյան, հնչում է շատ հետաքրքիր եւ բավականին տարօրինակ։ Դու պետք է 1 րոպե 30 վայրկյանում գտնես քո ընկերներից այն մարդուն, ով գիտի, թե ինչպես է եղել Բլանկոյի այրին սերիալի, Բլանկոյի այրի անուն ազգանունը։ Ես գիտեմ։ Դու կապ չունի, մեզ բապ չի հետաքրքրում դու ինչ գիտես, Բայց ես հիշում եմ։ Էդի ավելի շատ քեզ կխանգարի։ Ոյ։ Այսի աշխարհի ամենաանարդար ինտելեկտուալ խաղն է, որտեղ ընդհանրապես կապ չունի, թե դու ինչ գիտես։ Ես հիշում եմ, որ քրոջս հետ էի նայում։ Օրը զանգեմ իրան։ Թազա բաներ ես հիշում։ Զանգենք 1 րոպե 30 վայրկյան ունես դու։ Այս հարցի համար։ Արդեն գնում է ժամանակը։ Չէ, հենց ասում են ալյո, ես կռիսաբարի միացնում եմ։ Դու կտեսնես ժամանակը հենց գնա։ Զանգում եմ։ Բայց ուզում եմ ասեմ, Դե չէ, այդտենց։ Մեր գրիգն է զանգել, մի հատ արագ բան եմ ասում, խաղ ենք խաղում։ Մի հատ ասա, հիշում ես, լսում ես, չէ դու ինձ։ Հիշում ես Բլանկոյի այրի սերիալը։ Ֆելիպեն Դուվանը, Դոնյա Պերֆեկտա։ Հիշում ես Բլանկոյի այրի, բան, կնոջ անուն է, էլի։ Ալիսիա Գուարդիոլա։ Բրավո։ Սոնա։ Լավ, լավ։ Ինձ թվում է էդ էր նայում մերին հիմա։ Ախր շատ կլավված ենք նայել փոքր ժամանակի։ Ախր ամենաուժեղը գիտես ո՞րն է, որ ես այս ընթացքում 7 անգամ նայեցի կոմպի, որտենամ ճիշտ ես ասում։ Ալիսիա Գուարդիոլա։ Ո՞չ կալի Ալիսիա Գուարդիոլան հիշել։ Ես հիշում եմ բոլորի անունները։ Վամպիր Բրինյոնին չես հիշում, հենց այդ սերիալից։ Վամպիր Բրինյոնին հիշում եմ։ Ես հիշում եմ, որ ես այդ սերիալից եմ սովորել ձեղնահարկ բառը։ Ես այդ սերիալից եմ սովորել արուն խմել Որովհետև միշտ այդ Բլանկոյի թե Բլանկոներ եղբայրները բախվում էր ձեղնահարկում ու ես այդ սերիալից հիշում եմ ձեղնահարկ բառը։
Բայց օրինակ մի հատ ես տարօրինակ բան ասեմ, ես որ նայում եի փոքր վաղ, շատ փոքր վաղ այդ բրազիլական, լատինական սերիալները, դու հիշում ես, որ այդ սերիալներում միշտ սեղանի վրա sense վիսկի բաներ էին դրած խմում էին, որ sense լստում էին։ Ես միշտ մտածում էի, արա, սրանք ին այդքան դուխի խմում։ Լուրջ ինձ թվում է դուխի է։ Հիշում ես, բանը արգենտինականում էլ բան էին խմում, մատ էին խմում։ Ես չեմ տարբերել կյանքում արգենտինական ու բրազիլականը։ Yes, բայց ես սերիալներից որ հիշում եմ, էդի կլոնն է, հա։ Կլոնը։ Հորեղբայր Ալին։ Զորայդեն։ Պես մեջն է։ Կլոնն եմ հիշում, Բլանկոյի այրին եմ հիշում։ Ու դժվար է։ Ես երկուսն եմ նայել։ Դժվար ապրուստը։ Okay, Չէ, թվում է թակուն նայում էինք։ Դու մի այլ տիպի հոյակապ սկսեցիր, մի այլ տիպի հոյակապ։ Ու մի անգամից ասում ենք երկրորդ հարցին։ Գնաց։ Ուրեմն դու պետք է գտնես մարդու 1.5 րոպեն մնացել, հա։ Դու պետք է գտնես մարդու, ով պետք է ասի, թե հայկական թվով որ երրորդ կաթողիկոսն է Գարեգին Բ-ն։ Բա Ում ենք զանգում։ Եսիմ ում զանգել ես, էլ չես կարա զանգես, ասեմ քեզ։ Իսկ մի բան ասեմ։ Մի բան ասեմ։ Եթե մի հարցի չեն Այո, չլսվեց Սոն։ Եթե 7 հարցից մեկին չեն պատասխանում, այսինքն քանի հարցի պետքա պատասխանեն, որ 7-ին է պետքա պատասխանես, նայ, եթե չես պատասխան, դառնում է 1:20 վայրկյան, ու էլի նույն հարցով ուրիշ մարդ պետքա գտնես։ Նազենին եմ զանգում։ Ստեղ առաջարկներ կան, ես էլ առաջինը մտքիս Այդ դու շատ ուշադրություն մի դարձրի, այս հաղորդումը հենց սկսում է սաղ գրում են Նազենին։ Բոլորիս ամենահայտնի ինտելեկտուալը։ Թվով որ կաթողիկոսն էր Գարեգին Բ-ն։ Զանգեցինք։ Բայց ոնց պետք է իմանա։ Պետք է իմանա։ Բայց նազ հիմա երևի լայվ անում ու ես իրան լայվի խանգարում եմ։ Մա։ Հավանաբար։ Նազ։ Բարի երեկո, գեղեցկուհի։ Մի հատ հարց ունեմ, մենք հիմա լայվում ենք Գրիգի հետ եւ մի հարց ունեմ։ Ու մտածեցի, որ մեր ամենահայտնի ինտելեկտուալը դու ես եւ զանգեմ քեզ հարցնեմ։ Հարցը ստամ։ Հայաստանի թվով որ կաթողիկոսն է Գարեգին Բ-ն։ Դժվար է հարցը։ Ես ուզում եմ հասկանալ, ինչ է Գրիգը ամեն անգամ որոշում ինձ զանգել։ Ես եմ որոշել քեզ զանգել։ Գրիգը вообще կապ չունի։ Հասկացա։ Ես ոչ մի բան չեմ արել։ Մեղափար կաթողիկոսը չեմ կարող ասել հիմա որեօրն է կներեք, որովհետև ղեկին եմ եւ դուք ինձ շեղում եք։ Վայ ղեկինը, լավ, նազ, լավ, հեսա հարցս կփոխեմ։ Հնարավորություն ունեմ։ Մի րոպե 20 վայրկյան օգնեց, որպեսզի դառնա։ Մի րոպե 20 վայրկյան քանի մի րոպե 40-ից ունեցա մի րոպե 20։ Մի րոպե 30-ից դառավ 1 րոպե 20 վայրկյան։ Հա, բա ինչ անենք հիմա։ Հիմա կարաս գտնես ուրիշ մարդով մի րոպե 20 վայրկյան ու կպատասխանի, կամ կարաս փոխես հարցը, բայց ես այդքան է խորհուրդ չեմ տա, որտեղ մի անգամ ընդամենը դի կարաս անես ու արջևում դեռ գիտես ինչ հարցեր կան, վայ։ Բա գիտեիր Բլանկոյի այրին, հա, մենակ վրազ պատասխանես։ Ահա։ Հիմա լարի մտածենք ու կարանք զանգենք։ Ով կա։ Ես քանի որ մամայի հեռախոսով լայվ եմ մտել, իմը այստեղ է, հիմա զանգեմ պապային, բայց խնդրեմ պատասխանի մաման։ Կարող եմ գորամ գամ։ Okay. Գորամ ու գամ։ Մամ։
Զանգում եմ պապայի հեռախոսին, դու վերցրու։ Այ, Ահա։ զգում ես կարանտին է, մարդիկ տանը իրար են զանգում։ Զանգում եմ։ Մամա, արագ հարց եմ տալիս, արագ, եթե գիտես պատասխանի կամ Google արա, արագ ասա։ Գարեգին Բեն, Հայաստանի որերորդ կաթողիկոսն է թվով։ Կարծեմ 132։ Okay, okay։ 132։ Մաման հասցրել էր Google աներ։ Մաման Google էր արել։ Չէ, իսկականից կարելի է, եթե հասցրել են կարելի է, ես չեմ ասել չի կարելի, բայց դա ավելի լավ է, քան օրինակ մարդիկ կան, ասում են մենք չենք անում, բայց անում են։ Սոն ճիշտ է, մի րոպե 20 վայրկյան։ Մի րոպե 20։ Նազենին գրեց ինձ նամակ 132-րդ։ Ասա ափսոս արդեն 10 վայրկյան կորել է։ Բայց արի մի հատ հետաքրքիր բան ենք։ Արի ես ու դու հրավիրենք Նազենին մոտակա ժամանակները այս հաղորդման հյուր։ Արի, Նազ, քեզ հրավիրում ենք Գրիգի հաղորդմանը հյուր։ Բայց փոխի ֆորմատը, թող ինքը պատասխանի բոլոր հարցերին։ Մի անգամից հաղթի գնա։ Տենց գիտենք, որ ինքը կպատասխանի։ Նայ, Սոն, երկրորդ հարցին ճիշտ պատասխանեցիր, եկան երրորդ հարցին։ Էսի իմ ամենա սիրած հարցերից մեկն է։ Ուրեմն Բարթա։ Գժվում եմ այս հարցի համար։ Սոն, մի րոպե 20 վայրկյանում դու պետք է գտնես մի մարդու, ով կիմանա, թե 46 համարի ավտոբուսը որտեղից ուրա գնում։ Ասա որ շատ ինձ էլ եք, էսի Նազենին հաստատ չի իմանա։ Մի հատ էլ 46 համարի երթուղային տաքսին, հայերեն ասած մարշրուտքին։ Ահա։ Որտեղից ուրա գնում։ Բայաում զանգեմ։ Ոնց հիմա դեպի մտածենք, պետք է մտածենք։ Ով ունես, որ առավոտից իրիկուն 46 համարի մեջ է, շոֆեր ծանոթ չուն։ Մի հատ Սոն կանեց զանգի, կանեց։ Դիսպեչերի։ Լավ էլի Գրիգ։ Հիմա ես ում զանգեմ, ուզում ես կրվեմ Գրիգ։ Չէ, ես ասել եմ, չէ, կռիսների համարները կտամ վերջում։ Որտեղից որտեղ է գնում։ Հա, 46 Զանգում եմ։ Յոպե, 46, հա, ճիշտ եմ, չէ կարդաց ուզում հարցը 46 համարի ներողություն, ավտոբուս է գրած, ես հավայի մարշրուտ եմ։ Ավտոբուսը որտեղից ուրա գնում։ Ավտոբուսը, այսի շատ հեշտ է։ Հա։ Ալա։ Լենա ջան, բարև ձեզ։ Արագ հարց ունեմ։ 146 համարի ավտոբուսը որտեղից ուրա գնում։ Ասա ուզում եմ նստեմ։ Հյուսիսային ավտոկայան։ Ռադիոկայան Էրեբունի զանգված։ Հյուսիսային ավտոկայանից Էրեբունի զանգված։ Այո։ Շնորհակալություն ցտեսություն։ Սոն, մի վարքյան, ում զանգեցիր, նենց արագ զանգեցիր, ոչ ասեցիր, ում զանգեցիր։ Ես ուղղակի տեսա, որ ինքը լայվ է ու զանգեցի իրան։ Ով, լաս ով է։ Ընկերուհիս։ Բայց ոնց իմացար, որ ինքը գիտի։ Դե, չի դե։ Գրեց զանգի։ Մի րոպե, խաղի կանոններին հակասող բան չեմ արել, չէ։ Խաղի կանոնների մի հատ հակասող բան ես անում, որ չես խոստովանում ինչ ես արել։ Ուղղակի տեսա, մարդը լայվ է եւ պատասխանը գիտի։ Մարդը լայվ է, ավտոբուսի մեջ է, ասեցի զանգեմ։ Okay, Ստոն, մի րոպե 20 վայրկյանը մնում է։ Մամա ջան։ Նամակներով էլ եմ, գիտես, չէ, գրում պատասխանները, բայց ինձ եք գրում, ես չեմ կարա պատասխանել։ Ես երթվում եմ, էսի 1000 տարի կանենք մարդիկ չեն հասկանա տենց էլ, որ բաց բան չի փոխում։ Ինձ գրում են հենց հիմա բան պատասխանները նամակներով, բայց ես ինչ անեմ։ Լետի ավելի լավ տագակ է, երեք մարդիկ կային արմուշին գրում էին, որ իրանց զանգեն ու ասեն։ Ահա, Սոն։ Ահա։ Ես քեզ շնորհավորում եմ, շեցես քնած անցար այս փուլը, ես անցար։
Եվ հիմա մի վարքյան Ես ուզում եմ գտնեմ մյուս հարցը, գտա։ Մի վարքյան։ Ուրեմն, մենք ունենք 4-րդ փուլ, 4-րդ փուլը մեզ մոտ կոչվում է անմահ երգեր։ Եվ անմահ երգեր շարքում այսօր տեղագտել Թաթուլի երգերից մեկը։ Ուրեմն դու պետք է գտնես մարդու, ով ես երգը կասեմ տեքստը, ով կկարողանա շարունակել այդ երգը։ Okay։ Գարիկին զանգենք։ Կարդում եմ ուշադրություն։ Ամեն տարի այսօր այս ժամին հավաքվում ենք նշում նոր տարին, եկեք նշենք ինչ։ Այդ անգամ ես չգիտեմ։ Էդի Թաթուլն է կարողա չգիտի, բայց դու պիտի գտնես այն մարդուն, ով գիտի։ Մի հատ էլ էլի, եթե դժվար չի։ Ամեն տարի այսօր այս ժամին հավաքվում ենք նշում նոր տարին, եկեք նշենք ինչ։ Եկեք նշենք։ Ասե՞։ Ենթադրում եմ իսր բան է, բայց կոմենտները նայի ում անունն են գրում սա։ Բա չէ։ Երեք Արմուշը զանգեց, գիտես ինչ ձևի երգեց մի հատ երգ։ Այդ ոչ թե բառը շարունակեց, մինչև վերջ երգեց, հետո անցավ մյուս տրեկին ալբոմի։ Բայց արի Վաչեն մի զանգի։ Լավում զանգեմ։ Որտեղ Վաչեն սաղ գիտի այդ երգերը։ Արի մտածենք, ով կա Թաթուլի ֆանատ չունես, այդ ավտոբուս նստող աղջիկը կարող է ծանոթ ունենալ։ Հավատա ինքը ամենաանհավանականն էր, որ կիմանա այդ հարցի պատասխանը, բայց գիտեր։ Բայց գիտեր։ Կարող է զանգեմ իմ ջութակար ընկերուհիներին ու իմանան։ Ես ոչ ման չեմ բացառում էլի։ Որտեղ թաքուն Թաթուլ են լսում։ Լավ, մտածեմ։ Ում զանգենք 20։ Ամեն տարի ինչ ասեցիր։ Ամեն տարի այսօր այս ժամին հավաքվում ենք նշում նոր տարին, եկեք նշենք։ Դու գիտես պատասխանը։ Գրած այն մոտ, ինձ սա գրում են։ Բայց ես քո զանգեմ, մի րոպե, խաղի կանոնները ոնց է, ես պետքա զանգեմ մեկին։ Կապ չունի ում, չէ՞, ում։ Ծոն 3 փուլ հաղթել ես, նոր խաղի կանոններ ես հարցնում։ Չէ, ուզում եմ հստակացնենք, կապ չունի, չէ՞ ում։ Ես մի հատ ուզում եմ հարցնեմ, ինչ կրեսություն ես մտածել։ Մի րոպե, կապ չունի, չէ՞ ում։ Ում է զանգում։ Կողքին նստած մարդուն, ով գտել արդեն ինտերնետում։ Ինձ։ Ինձ զանգ չի գա, ես ավիա ռեժիմում եմ։ Քո հեռախոսով ես մտել։ Հա, բա ես չունեմ ուրիշ հեռախոս, ես աղքատ եմ, Սոնա։ Ես ունեմ մենակ iPad։ Մեկ է կոմ։ Լավ էլի։ Ու բաժակ։ Սոն։ Մի հատ էլ ասա։ Մի հատ էլ ասեմ, ամեն տարի այսօր այս ժամին հավաքվում ենք նշում նոր տարին, եկեք նշենք։ Լավ, զանգենք Գարիկին, չնայած։ Մեր Գարիկին։ Հա։ Գարիկը եթերի է հիմա, չի վերցնի։ Եթերի է։ TV-ով է եթերի։ Արամին զանգենք։ Կարաս։ Ճիշտ են ասում, Սոնային զանգեմ։ Ինչ Սոնա։ Ձեր տանն է։ Իմ Սոնային, զանգի, կդզի որ զանգես, որտեղ 9 միլիոն տոկոս գիտեմ, որ չգիտի։ Եկ ասեմ կգա կնայի տեղից, այ քեզ բան։ Տեղ ուրիշ լեզվով է գրած, հին ուրարտուերենով են իմ սցենարիստերը ուղարկում պատկերը։ Սոն, արագ հարց ունեմ քեզ։ Հիմա հենց հիմա գնա գրիկի կողքը, կարդա ինչ է գրած այդ թղթի վրա ու ինձ ասա։ Թաթուլի հարցի պատասխանը։ Եկեք նշենք ինչ։ Արագ, արագ։ Ուրա թուղթ կա։ Կոմպա, թուղթ չի, նայ, Սոն ինչ այն կողքը, նայ։ Նայ, եկեք նշենք։ Խես իրար օպետի բանանում։ Որովհետև չկա տեղ, ոչ մի բան։ Եկեք նշենք Թաթուլի պատասխանը։ Հիմա նախ որ չմտածենք կռիսություն կանոն, պապայերև Սոնան մանա գալի, բայց չի գալու։ Մի րոպե, Սոն ինչ է, ինչ Թաթուլի պատասխանը, եկեք նշենք
ամեն տարի նոր տարին այդ երգը պետք է շարունակվի բառը։ Հələ ասա կարող ես գիտեմ են չնայեմ։ Դե ասա գրիկ, ես չեմ հիշում։ Ամեն տարի այսօր այս ժամին հավաքվում ենք նշում նոր տարին, եկեք նշենք ինչ։ Այդ ում երգներ։ Թաթուլի։ Մի րոպե, մի վարքյան, հենց Ես կարա Թողացե մի վարքյան։ Մի ուրիշ հարցեր մի կարդա։ Չէ, սպասի, դու շտեղում ես հիմա չես ասում ես իրան օգնեմ։ Այ մարդ, ես ինչ անում։ Ժամանակը սպառվում ա մեր։ Հեսա Սոն, ժամանակը։ չգիտեմ որ տեղա չեմ կարող գտնել։ Սոն պապայարև անենց ձևի ապահ, աննարա գտնի։ Սոն կները, մի վարքյան չէ, հեսա ես կթային չէ, հեսա մի րոպե։ Էդի սիրոցների սետեսը նո։ Սոն կները Լավ։ Լավ, Ես վերցրեմ Սոնա երախոսով այսենց անջատում եմ, անջատում։ Լավ, եկեք հարցը փոխենք։ 1 րոպե 10 վայրկյան մնաց։ Իսկ Արամին չես ուզում փորձես, Արամին։ Արամին զանգենք։ Կամ Իմանա, Թաթուլին։ բայց- Ստե լավ տարբերակ կա, Սոն, Թաթուլին։ Թաթուլի համարը չունեմ։ Սպասի լավ, Արամին զանգենք։ Արամին 1 րոպե 10 վայրկյան։ Սպասի, բայց մի րոպե։ Okay. Մի րոպե։ Ոյ, հուֆ։ Այ Սոնա, վռնել ենք թուլ կոմը։ Զանգում եմ։ Զանգի, ամեն տարի այսօր այս ժամին հավաքվում ենք նշում նոր տարին, եկեք նշենք։ Ես լսում եմ Հարց ունեմ, Թաթուլի երգի բառերը։ Ամեն տարի, մի հատ ասա էլի գրիկ չեմ։ Ամեն տարի այսօր այս ժամին Ամեն տարի այսօր այս ժամին հավաքվում ենք նշում նոր տարին, եկեք հավաքվում ենք նշենք ինչ։ նշում նոր տարին, եկեք նշենք ինչ։ Ոյ, քեզ բան, դու շատ ճիշտ մարդու ես զանգել։ Էդ ինչ ունեմ։ Ամեն տարի, ամեն Ոնց է ես անունը։ Այդ երգի անունը ո՞նց է։ Երևի թե նոր տարի էլի։ Հələ մի հատ էլ ասա, մի հատ էլ ասա։ Երգի անունը ո՞նց է։ Ես չի պետք է օգնեմ։ Ամեն տարի, Այսօր այս ժամին ամեն տարի այսօր այս ժամին հավաքվում ենք նշում նոր տարին, եկեք նշենք Տոնը այսօր մեր։ տոն այսօր մեր։ Տոն այսօր մեր գրիկ։ Չէ, մինչև չանջատես, ես չեմ ասելու։ Հա, անջատեմ, լավ, ապրես Արամ ջան։ Տոն այսօր մեր։ Ահա։ Եվ եկեք ծափարենք Արամեն Պետրին, Արամեն Պետրին օգնում է, որ Սոնայից պակասի եւս 10 վայրկյան։ Կարող եմ ուրիշին զանգել։ Կարող ես։ 1 րոպե ունես ար։ Ում, բայց ասում ես նախորդ ում։ Դե պիտի մտածեմ մի րոպե։ Արի մտածենք, արի, ով է քո շրջապատում ամեն թիվ 1 կլկլացնողը։ Եկեք նշենք։ Բայց այս հայտնի երգ չէր, որ հայտնի լիներ Էսի աշխարհի ամենահայտնի երգն է։ դե երգի։ Իե, հենց վերջանակը երգեմ։ Արամեն Պետրին սմայլիկներ ա դրել։ Բարևում ենք Արամին, կներես գրել Արամը։ Չէ, ինչի համար Արջան, ես կապշե չեմ նեղացել քեզանից։ Լավ, մինչև Սոնան մտածում Մի վարքյան ստեղ, օքեյ, զանգում եմ։ Ում։ Միոպե ում։ Միլենային։ Ում։ Միլենային։ Ծանոթ է, թե պրոստը կոմենտ գրել զանգում ես։ Չէ, ծանոթ է, ընկերուհիս է, զանգում եմ։ Լավ, 1 րոպե։ Չէ, մի րոպե չեմ զանգել դեռ։ Հենց ասում է, ալո, ես պապայարև պուսկը տալիս եմ։ Միլեն հարց ունեմ արագ։ Թաթուլի երգերից ամեն տարի նոր ոնց է։ Ամեն տարի այսօր այս ժամին հավաքվում ենք նշում նոր տարին, եկեք նշենք։ Եկեք նշենք վերջը շարունակես։
Եկեք նշենք 2000։ Լավ։ Ոնց եկեք նշենք 2000։ Այդ հարցը կտաս Թաթուլին, Սոնջան, ոնց եկեք նշենք 2000, ճիշտ է։ Բայց հիմա ասում եմ այդ երբ ոչ չես լսե, ամեն տարի այսօր այս ժամին չես լսե, եկեք նշենք 2000, եկեք նշենք 2000։ Չգիտես։ Չէ, բայց գիտեմ առհասարակ, բայց այդ մեկը չգիտեի։ Էդի մի հատ մարդու է նվիրված այդ երգը, իր 2000-ամյակն ա եղել։ Արամ։ Տղեն որոշել է այդ երգը նվիրի։ Ոյ, ընդհանրապես գիտեմ, բայց այդ մեկը չգիտեի։ Դե այսօրվանից տես համը ուսուցանող է մեր հաղորդումը, զգում ես։ Ուսուցողական, այո։ Եկեք նշենք 2000։ Չնցավ։ Լավ։ Սոն։ Անցնում ենք առաջ 1 րոպե ունես եւ 3 հարց։ Իսկ երրորդ հարցը, 5-րդն է ուսում։ 5-րդ հարցը հնչում է այսպես։ 5-րդն ենք ասել արդեն։ Կազմում ես։ Մնաց 3 հարց։ Հիմա դու պետք է գտնես մարդու, ով 1 րոպեի Հարամը գրել է կներես։ Աղր շատ հեշտ էր, հենց մի քիչ մտածեի, մի անգամից ջոգելու էր, որ 2000։ Անայդ, իսկականից, որ կենտրոնում ես շատ խնդալ է, եկեք նշենք 2000։ Ախր որ երկելով ասեիր կհասկանայի, բայց սենց ուղղակի Եկեք նշենք 2000, եկեք նշենք 2000։ Բա։ Լավ, հետո։ Սոն, ուրեմն, մյուս հարցը հնչում է այսպես։ Դու պետք է 1 րոպեում գտնես մի մարդու, ով կկարողանա ասել, թե ինչ բաղադրություն ունի կոսմոպոլիտեն կոկտեյլը։ Կոսմոն, հա։ Հիշեմ մեր փարթիները։ Հիշեմ մեր։ Լավ օրերի փարթիները։ Բայց էդի շատ շուտ ա եղել, դժվար հիշես։ Հիմա անգամ եթե դու բարմենի զանգես, այնքան շուտանից չեն սարքել, չեն հիշելու։ Բարմեն։ Սպասի։ Ապա։ Ում եմ զանգում։ Կարում չեմ մտածեմ։ Իհարկե, բայց դրա մասին ես հաղորդումը։ Գոնե մի բան դու պետք է անես։ Okay. Դու մտածի հանգիստ։ Իսկ ես փորձեմ հիշեցնեմ, թե ինչ պատիժ է սպասում պարտվողին, պարտվողը խոհանոցային պարագաներով պետք է անի մեյքափ։ Okay, զանգում եմ։ Ում։ Զանգում եմ իմ ընկերներից Ինչ ես անում։ Բաղադրատոմսը գտնում ես, ուղարկում ես, ասում ես։ Նայի, սրտ չեմ անում անունը։ Ամենաուժեղենա, որ ֆրծների տնային Candy Crush ես խաղում։ Կամ նարդի online։ Կապ չունի, վաղշե թե Adnoklassnikum ստատուս ես գրում։ Մանուկ Նիգոյանին եմ զանգում։ Ահա։ Իմ ընկերներից շատ ինտելեկտուալ եւ կիրթ երիտասարդ։ Ամենա կոկտեյլայինը քո ընկերներից։ Ամենա սպիրտայինը։ Okay։ Կոկտեյլը կապ չունի։ 1 րոպե։ Ընդամենը։ Կոսմոյի, չէ՞։ Հա։ Այո։ Ալո։ Ման, պրիվետ։ Պրիվետ։ Խաղ եմ խաղում, մի հատ արագ բան եմ ասում պատասխանի, շատ քիչ ժամանակ ունեմ։ Կոսմոպոլիտան կոկտեյլի բաղադրությունը։
Այս միլիոնատեր է, հա։ Չէ, օրոգով։ Օղի լիկյոր։ Օղի լիկյոր։ Ինչ լիկյոր։ Պրոստը լիկյոր, կարծեմ լիմոնի ու հաղարջի հյութ։ Լիմոնի, այդքանը։ Ես տենց եմ հիշում։ Օղի, լիկյոր, հաղարջի հյութ։ Եվ կիտրոն։ Կամ նարինջ, կապ չունի։ Okay, ապրես ման։ Ճիշտ է։ Մի բան բաց թողեց, ինչը նշանակում է, որ քեզանից պակասում է 10 վայրկյան։ Բայց ի՞նչա բաց թողել։ Բա դե ես ինչ իմանամ, այս Սոնաջանն, ես տանակ բաներ կասես, ես տես բաներ չեմ հասկանում։ Ինձ բերես թե ես բարում եմ։ 10 վայրկյան պակասեց։ Մի րոպե, ինքը ինչ ասեց։ Օղի։ Ըհը, արի հիշենք։ Զանգում եմ ընկերուհուս։ Ինչը գրեց։ Գրեց զանգի։ Դողալների հավաքածու է։ Ռիփ քեզ եմ զանգում։ Ձեր տունն է։ Չէ, իրանց։ Okay, 50 վայրկյան։ Այո։ Ռիփ։ Հաջա։ Մի հատ արագ ասա, բանը, կոսմոպոլիտանի բաղադրությունը։ Ուրեմն մեջը cranberry juice, Ահա։ lime juice, Ահա։ vodka, մեկ էլ մի հատ խմիչք կա լիկյորա նման, որի անունը եթե չեմ սխալվում անգլերեն կոչվում է control or something ինչ-որ տենց մի բան։ Cointreau-յա տենց ասեմ անուն, տենց են իրան ասում։ Հա, մեկ է սառույց է։ Դե բնականաբար։ Մի վայրկյան, այս իքսենք, ինչ ասեց, Սոն։ Մի հատ էլ ասա Ռիփ։ Ուրեմն lime juice, cranberry juice, Lime juice, cranberry juice, vodka, Cointreau։ Մեկ է Cointreau։ Ինչ quattro։ Cointreau։ Մի վայրկյան, ես հիմա ժամը ստով եմ տան, ինքան որ չի լսում իրա ձայնը։ Դու ասա հերթականությամբ։ Վասի, հերթով ասա, ես ասեմ, հետո երկրորդը, առաջինը։ Lime juice։ Okay, Cranberry juice։ okay։ Ինչ։ Cointreau թե Cointreau։ Cointreau։ Ինչա դա։ Էդ ինչ արիպ էդ Cointreau-ն։ Okay, հետո։ Orange։ Հետո Citron vodka։ Այլի եղավ 4։ Ոնց եղավ 4։ Բա։ Քո առաջին ընկերն էլ էր նույն բանը ասել։ Հետո մի հատ էլ ասա Ռիփ։ Կարող է սառույցն ես ասում 5-ը։ Դե, հիմա մարդկա կարող է սառը չի ուզում, կոկորդը։ Vodka։ Ահա։ Ինչ։ Triple Triple sec, sec։ cranberry juice, 2։ lemon juice, Էս 3 եղավ արդեն։ Ոնց 2 եղավ։ Մի վայրկյան։ Չէ, նայ, լոգիկան դեղա, որ ինքը ոչ թե ուրիշ բաներ ասի սրա հետ կապ չունեցողի ու 5 դառնա, այլ հենց այդ բաղադրատոմսը։ Հայերեն ամենապարզ ձևերով ասա։ lime juice, cranberry juice, Cranberry կլուկվանա, չէ։ Ահա։ Lime juice, cranberry juice, լորա միրգա հայրենետի։ ահա, կլուկվա, հետո, Ահա։ հետո, Հետո vodka citron, vodka, ինչ։ citron vodka, Citron vodka։ Մեկ է Cointreau։ Այդ 4-ը ես չգիտեմ ինչա։ Cointreau։ Cointreau ինչա, բայց իրան դրա հարցերը ինչա։ լիկյորի անուն ես ուզում իմանալ, լիկյորը պատի ասեմ ինչա։ Լիկյորը ասում է։ Okay, լիկյոր եղավ 4, տես, ուրեմն մի հատ էլ եմ թողել։ Orange flavored լիկյորա տենց ասեմ։ Orange flavored լիկյորա։ Ուրեմն տես, լիկյոր, կլուկվայի սոկ, լիմոնի հյութ, Ահա։ օղի, ու ինչ։ Օղի ու lime juice։ Ու ինչ, տուշոնկա։ Okay, լավ, հեսա Cointreau։ Հա։ Մի րոպե, ապելսինովի լիկյոր գրած է Cointreau։ Հետա։ Orange liquor,
Okay. Son. Ոսի միշտ ձևի, բայց ես այս միավորը ձոնում եմ քեզ, որովհետև իրականում բաղադրության մեջ գնում էր նարնջի լիկյոր, կլուկվայի հյութ, լիմոնի հյութ, օղի և նարնջի կեղևի յուղ, ահագին տարբերակ։ Երևի այդ Կուանտրոն ինձ է տա։ Դու ֆիքսի ես պահը, որ չէ, ես ասում եմ ինչ ես մեր լիկյոր։ Լավ, գիտես ինչ անենք, արի որ արդար լինի, այս հարցը ուղղակի չարցնենք։ Փոխենք, հա, բայց ինձ միավոր չգնա։ Չէ գնում, մնում է քո 50 վայրկյանը։ Okay, ես մի անգամից տալիս եմ մյուս հարցը, ուրեմն, Սոն, 50 վայրկյանում գտիր, այսինքն սա 5-րդ հարցն է, ճիշտ եմ, չէ՞։ 5-րդ հարցը, 50 վայրկյանում գտիր մարդու, ով կիմանա, որ երկրներն են դարձել ֆուտբոլի աշխարհի կրկնակի չեմպիոններ։ Ֆուտբոլի աշխարհի կրկնակի չեմպիոններ։ Այո, որ երկրները։ Մի հատ ես ասեմ։ Դու չես կարա, ինձ թվում է։ Չէ, կարամ։ Այստեղ ասեմ ում զանգի, Գարիկին։ Գարիկը ֆուտբոլի հետ կապ։ Գարիկի համար սաղ բարերը անծանոթ այս նախադասության մեջ։ Գարիկ նոր, ֆուտբոլ նոր։ Սպասի, ֆուտբոլ։ Ստեղ տարբերակ կա շատ լավ, ռոբ։ Վաու, զանգեց։ Զգում ես, ես ավելի շատ քո կողմից եմ քանի։ Զանգում եմ Ռոբին։ Կրկնակի չեմպիոն, չէ՞։ Բայց ինչի, աշխարհի թե Եվրոպայի։ Ինչ։ Աշխարհի ասեցիր թե Եվրոպայի։ Աշխարհի, որ երկրներ են։ Ռոբեցի Ես բան եթերի է Ռոբը։ Ախր Ռոբը Գարիկի հետ եթերի է, մոռացել եմ։ Բա, տենում ես։ Ում զանգ, սպասի։ Ռոբը եթերում է, գրում են։ Բա ինչ անենք։ Լա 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 Անի կտնենք Զանգում եմ։ Ում։ Սպասի հիմա ասեմ։ Հիմա տենամ ով ա գրում։ Տոմ։ Հիմա մանես գալի տենաս ով ա գրում, հա։ Չէ, չեն գրում։ Գրել են Էրիկ Մխիթարյանին։ Մեսսի զանգի։ Մի վայրկյան։ Երկու երկիր պետք է լինի։ Էդի ես չեմ կար ասեմ, էդի կդառնա արդեն Սոնա ջան։ Ինձ վերևներից կասեն, ես ինչ ես անում։ Թե, աղջիկով է դարձել կրկնակի։ Որ երկրները, ես չեմ ասում քանի հատ եմ։ Okay։ Ես էդի չեմ ասում։ Հիմա դու պետք է գտնես մարդու, ով գիտի այս հարցի պատասխանեն, որ շատ վստահ գիտի են, որ այդ ինչ արծա, որ մենք է չիմանանք, այդտենց ֆուտբոլասեր, իմ ընկեր Արտակին ենք զանգում։ Արտակով, հա։ Արտակը հիշում ես ով ասեց 46 համարի։ Ահա։ Իր ամուսինն է։ Օ։ Երեկ էլ էր իմիջիալոց մեր մոտ ընտանեկան օր, երեկ այն ամուսիններով ամեն ինչ արեցին, որ Անուշը հաղթի։ Զանգ գնաց։ Արդ։ Պրիվետ Արդ ջան։ Մի հատ արագ հարց տամ, ֆուտբոլից դուք իմանաս, որ երկրներն են դարձել աշխարհի կրկնակի չեմպիոններ։
Տվել արդեն հարցը։ Իտալիա։ Իտալիան։ Հետո։ Մի քանի հատ։ Կրկնակի չեմպիոն։ Գերմանիա, Ֆրանսիա։ Սխալա հարցը հասկացեք։ Կրկնակի չեմպիոն, այսինքն որ հենց երկու անգամ են դարել։ Հենց երկու անգամ են դարձել չեմպիոն։ Հենց երկու անգամ չէ, Իտալիան շատ է դարձել։ Հա։ Բրազիլիան շատ է դարձել։ Բրազիլիան շատ, Իտալիան, Գերմանիան բայց է երկու անգամ, մեկ էլ պետք է որ Մեքսիկան լինի։ Գերմանիա, Մեքսիկա։ Ապրես Արջան։ Գերմանիա, Մեքսիկա։ Սոն, տես, Գերմանիան դարել է 4 անգամ, Մեքսիկանը կյանքում չի դարել։ Հիմա դու հասկացի ինչքան գիտեր ֆուտբոլ խոզանգած մարդը։ Ինքը լավ է խաղում ուղղակի։ Ինքը լավ է խաղում։ Դե ճիշտ ոնց ասում է, Էսպանիան մեր համար այդքան էլ Էսպանիան կարող չէ։ 40 վայրկյան։ Բայց դե ընտանիքից մի օքի օգնել էր քեզ։ Արի ընդունենք այդ։ Ում զանգեմ, լավ ֆուտբոլի ծախր։ Դե բա հիմա էս տենց է խաղը, այնա։ 40 վայրկյան, 40 վայրկյան։ Այսինքն ով է դարձել ընդամենը երկու անգամ, հա։ Ընդամենը երկու անգամ, որ պետություններն են դարձել ընդամենը երկու անգամ աշխարհի չեմպիոն։ Այստեղ կոմենտ են գրել են Ռոբը վերջացրել է։ Դե զանգեմ մի հատ Ռոբ։ Լավ եթե ցարես պարտիկ զգում ես 4000 հոգի մասած աշխատում է կամ։ Ինչ թիմ ունես դու։ Ողջույն Արմենիանը դե Ռոբը ասեք սոն։ Ռոբին եմ զանգում։ Մեկը գրել է, Արտուրը գրել է, մեծ մարդու զանգի։ Ռոբը լայվ է։ Չէ, ասեցին վերջացել է։ Հենա, սա կոմենտներ է դա։ Սոն ուրեմն կասես տարբերակ քնեց արագ Ռոբը։ Քնեց Ռոբը։ Զանգեմ գիտես ում։ Հայ, բայց ունեմ իրա։ Հապա։ Ունեմ։ Զանգում եմ գիտես ում, մեր Դավոյի, Բարաբանշիկ Դավոյի Քուրանին։ Անին, կարա իմանա։ Ֆուտբոլասեր է, համ էլ ֆուտբոլ լավ է խաղում։ Դավոն չի իմանա, բայց Անին կարա իմանա։ Զանգում եմ Անին։ Անին ենք զանգում։ Ես էլ էի հարցը սխալ հասկացել։ Անջան, պրիվետ։ Պրիվետ Սոնջա։ Սոնանա հարց եմ տալիս քեզ։ Արագ, խաղի մեջ է։ Ուրեմն, որ երկրներն են դարձել աշխարհի չեմպիոն ֆուտբոլի։ Երկու անգամ ընդամենը։ Ուրուգվայ, Արգենտինա, Ֆրանսիա։ Վաու, ապրես, հենց ճիշտ եղավ նվեր ունես։ Աչիկ։ Դե Սոն, պատրաստիր նվերը։ Ճիշտ է։ Օյակա։ Ապրիան։ Անին, եկեք ծափարենք Անին։ Ու Դավոյին էլ ասենք, որ մեկ-մեկ հետը ֆուտբոլ նայի։ Սոն, 40 վայրկյան։ Ընդամենը, և երկու հարց։ Երկու հարց և 40 վայրկյան։ Ես հիմա գնում եմ դեպ 6-րդ հարցը, որը մի վայրկյան։ Ախր դուք ասում եք, ես պատասխանը տեսնում եմ, բայց ես չեմ պատասխանում, այդ պատճառով։ Իրանք չեն է ջոգելու, իրանք տենց հա գրելու են։ Ուրեմն, կապ չունիք իրական դու ինչ ես ասում։ Ուրեմն, Սոնջան, մի վայրկյան, գնաց։ 6-րդ հարցը հնչում է այս ձև, ինձ թվում է կկարողանաս պատասխանել, ինձ թվում է այս հարցը լավ էլ տարակ հեշտ կգտնես շատ հեշտ, կգտնես մարդու ով կկարողանա պատասխանել և մի վայրկյան հնչում է այս ձևի։ Գտիր են մարդ, չէ, հա, ճիշտ էի ասում։ Գտիր այն մարդուն, ով 40 վայրկյանում մեզ կկարողանա ասել, թե որ երկրներն են մտնում Մեծ Բրիտանիայի կազմի մեջ։ Ասել։ Պրիմիտիվ։ Լավ, զանգեմ Գարիկին, վերջացրել է, չէ։ Okay։ Լայվը պետքա որ վերջացրած լինի։ Okay։ Բայց երեք, հա, չէ զանգի լավ։ Ասելի է բարևի գրիգինն է։
Ալո։ Գարջան բարև։ Yeah, Սոնջան։ Ոնց ես։ Լավ եմ։ Ինչ ես անում։ Քնած եմ, դու։ Ես էլ հեսա կգնեմ։ Քնած եմ շատ։ Ինչ կարանցերից։ Փողեր դիշ կա։ Տոն 18 վարկյա։ Վայ մոռացել էի։ Գար մի հատ ասա Մեծ Բրիտանիայի կազմում որ երկրներն են մտնում։ Օ, Մեծ Բրիտանիայի Արագ 10 վարկյան։ մտնում, Հնդկաստանն է մտնում են վերևի մասերը։ Չեմ հիշում։ Այս թվում է հենց Գար։ Սոն, ուրեմն Ես երրորդ անգամն է որ Գարիկին են զանգում, 3 անգամ է չի պատասխանել։ Ոչ մի հարցի չի պատասխանում այդ մարդը, որտեղ ինքը իմ կողմից է, դուք չեք հասկանում։ Ում ես զանգում։ Իրանելի հետ, բայց ուրիշ հարց։ Ասես որ հա ուրիշ հարցով։ Լավ, դե շփեք, իսկ դու իմացի Դու Գրիգի կողմից ես, հա։ Չէ, շոտլանդիան տիներ կատակ է։ Դու ուզում ես, հա։ Գարիկ Սոնախումբը վերանը, հա։ Ես էլ ասի Հնդկաստան։ Դու դեմ ես, հա, այդ խմբին, ինչ որ դեմ բան կա, հա, այդ խմբի դեմ։ Արա էսի սկանդալ է։ Հարցեր կան, հա։ Գրիգի Ինչ ասում։ Սպեյրեք որա Գրիգի հաղորդումից ինձ են զանգում։ Ու 3 օրա չի պատասխանում ինքը ու դզում։ Գարվեց ում գոնե ինձ պիտի ճիշտ։ Ես երեք պատասխանել եմ Տոկիո, խի ասես խալա։ Ասма ես ասել եմ Տոկիո, խի ասես խալա։ Ասա որտեղ ճիշտը Մումբայն էր։ Ասма որտեղ ճիշտը Մումբայն էր։ Այդ ժամին կարող է, բայց ընդհանրապես Ասма այդ ժամին կարող է, բայց ընդհանրապես Տոկիոն է։ Գարիկ լավ էլի։ Սոն 30 վարկյան։ Լավ Գարջան։ Պատիժես։ Բաննա, Գարիկ Սոնա խմբի խզելն է պատիժը։ Այսինքն եթե ես եմ կրվում ես։ Ասում այդ կորոնավիրուսը արդեն արել է, դու ուրիշ բան։ Լավ, զանգեմ տեսնեմ ով գիտի, որ Ուելսը, Շոտլանդիան, Իռլանդիան։ Այդ ինչ ես ուզում հուշես Սոնա։ Լավ, Գարջան։ Լավ։ Ոչ մի բան չեմ ուզում հուշեմ, ուզում եմ զանգեմ, բան։ Հիմա մյուս հարցը կարամ տամ ով է դրախտի ալվան ծաղիկ երկեղինակը, էլ Գարիկին չկանա զանգես, կորցրիր։ Սոնա։ Սոն, կախել ես դու մեր անդեպ։ Ես հետ եկա։ Այո։ Հա, ինձ զանգ եկավ ուղակի, մի վարկյան։ Զանգել էին ասում էին։ Չէ, զանգենք ավետին։ Զանգենք ավետին։ Ավետին երրորդ անգամ ենք զանգում։ Ես ուզում եմ ասեմ, որ իմ լայվը 2 րոպեից անջատվում է, այս անջատվի նորից կմիանամ։ Okay։ Ավետին զզվստում ենք մենք ամեն օր արդեն։ Էլ ես ժամերին չի վերցնում, գիտի, որ հարց են տանում։ Մի վարկյան։ Ուղակի։ Զանգեմ, լավ, սպասի, զանգեմ։ Հիմա կարամ զանգեմ պապայից, բայց պապաս պատասխանի։ Պապայից զանգեմ, մաման պատասխանի։ Էդ ինչ դետակտի ձև ես դու խաղում ես, ձեն դու թո ասի։ Լուր ձենտամ ասեմ։ Էդ կեզ րոպե ծախսում, ցավը։ Լուրջ կարամ ձենտամ ասեմ։ Կարամ ձենտամ ասեմ։ Ձեն դու թո ասի։ Բայց կհաղթեմ։ Հա, բա ինչ կանես։ Չես զգացել, ոնց ուզում հաղթում ես դու այսօր։ Ասում եմ։ Դա չասի։ Պապ։ Մի հատ կասեք Մեծ Բրիտանիայի կազմում որ երկրներն են։ Մեծ Բրիտանիայի կազմում։ Հա, այսօր պապան ասի։ Չէ, ես եմ ասում։ Չէ, կրվում եք, տենց կրվում եք։ Չէ, տենց կրվում եմ, մաման։ Մի րոպե։
20 վարկյան մնաց լայվի, անջատվում է։ 20 վայրկյանից անջատվում է։ Ու կրվում է։ Միջելուց քո ժամանակն էլ է գնում վաղուց։ Զանգ եմ։ Բասի զանգ եմ, ասում եմ զանգի։ Չգորան էլի։ Ես անջատվում է ժողովուրդ, հենց անջատվեց նորից ենք միանում։ Վերադարձանք կրկին եթեր, որտեղ խաղում ենք Սոնա Ռուբենյանի հետ եւ փորձում ենք բարձել նրա մտերիմներից ով կիմանա մեր տված հարցերի պատասխանը։ Եվ թեյնիկ եք դուք տեսնում, հիմա պրոստը, էսի կապ չունի, հիմա պետք է միանանք։ Սոնա Ռուբենյան, միացիր մեզ։ Միացիր մեզ, Սոնա, դաղալ Սոնա, դաղալ։ Տնեցիկին հիմա ասում է, նայեք, ուրեմն, հիմա ուշադիր եղեք, ապես վերջացան Սոնային ստանեցուն եթե էլի մարդկա վերջի հարցի համար, ուշադիր եղեք, մտեք Google, հենց հարցը տամ միանգամից գոռամ ասեք։ Սոնան։ Էլիա։ Գրիգ։ Էй։ Ես դաղալ չեմ։ Բայց լսում էիր։ Ավետը հետ էր, ավետը զանգեց։ Ահա։ Ու ասում էլի Գրիգի հաղորդումն է։ Զանգի ու ես ճիշտ էի, ճավակրտինա, ամենախիտ բնակեցվածը։ Վայ, նոր Գարիկին էի զանգել, Գարիկի պատասխանն էլ էին սխալ համարել Գրիգը։ Գրիգը լավ չի խաղում այդ խաղը։ Ասում է Գրիգը լավ չի խաղում այդ խաղը։ Ոն մարդ չկա տես բան։ Ավետն էլ է փաստորեն երեք ճիշտ պատասխանել։ Ո՞րն է պատասխանել։ Ասում է Ջավան ճիշտ պատասխանել։ Ջավա։ Դե Գարիկն է Տոկիո է ասում։ Գարիկն է Տոկիո է ասում։ Աբջան զանգել էի, որ չեմ հիշում որ հարցներ։ Հա? Դե լավ դե ինչ կարևոր է, հա։ Զանգել էի, որ օգնեիր ինձ, Գրիգն ասեց, որ 3 օր է քեզ են զանգում։ Շատ ճիշտ են անում, բայց ում պետք է։ Ասում եմ շատ ճիշտ են անում, իհարկե։ Համբուրում եմ։ Բախչում եմ խաղացեք։ Հա, լավ աբջան։ Նայ, հիմա քանի չի լսում ավետը։ Ես ասեմ, որ պաշտոնական ՄԱԿ-ի տվյալներով աշխարհամնախիտ բնակեցված քաղաքը դա Մումբայն է։ Իսկ թե ինչ էր ասում ավետը, դա կճշտի հետաքննություն։ Տոն, ինչ ենք անում, հիմա իմանում ենք վերջես Բրիտանիայից։ Հա, զանգեմ պապայիս։ Անմար զանգի, բան ինչ։ Բայց ինչ զանգենք որ։ Պապջան, մի հատ կասես Մեծ Բրիտանիայի կազմի մեջ որ երկրներն են մտնում։ Սոնջան, ուրեմն որ մենք նայում ենք ծերուկի երկրը։ Ողջունում եմ։ Ստեղել այդ հատի պատասխանները երկը ճիշտ է կարծում։ Ասա։ Շոտլանդիա եւ Իռլանդիա։ Անգլիա, Ուելս, Շոտլանդիա եւ Հյուսիսային Իռլանդիա։ Շնորհակալություն։ Շուտով կհանդիպենք վերևի հարկում։ Մերսի։ Այո։ Սոնա, շնորհավորում եմ քո քերած մեկ միավորի համար։ Էսի մնաց պատմության մեջ։ Գրիգ, բայց ես իրոք դաղալ եմ խաղում, չէ, ես ընդունում եմ, որ դաղալ եմ խաղում ու բոլոր խաղերն դաղալ, էսի արդեն դաղալ չի։ Այդտենց դաղալ է, այն որ արդեն դաղալ չի, արդեն հավես է։ Ու վերջին հարցը։ Ոյդի հարց ունենք, ես Բա մնաց վերջինը 30 վայրկյան ու վերջի հարցը, Սոն։ Լավ։ Կարեի հիմա ասեի ինչ թիվ եմ պայի մտքիս մեջ ու ում էլ զանգեր չգտնեին։ Բայց ես տալիս եմ Ինչ թիվ եմ պայել։ Ուրեմն Սոն։ Այո։ Ես տալիս եմ վերջին հարցը, որի համար դու ունես 30 վայրկյան։ Գտիր այն մարդկանց, բայց այս անգամ դաժան եմ լինելու։ Գտիր այն մարդուն, ով 30 վայրկյանի ընթացքում մեզ կասի աշխարհի 7 հրաշալիքները։ Վաու, ավետին ենք զանգում։ Չէ, չենք կարա մի անգամ։ Բայց ավետին ես հարց չեմ տվել։ Չէ, զանգա եկել, զանգա գնացել, վերցրել են տենց է։ Էս Չէ, ուղղակի Սոնա ջան, նայ, ես իմ ձեռը չի, հավդ տանեմ, իմ ձեռը չի, ընձի վերևներից լապազատ տոնեն, ընձի Խնդրում եմ մի վարքյան,
Գրիկ, նայ, Ուզում ես գործից անենին։ Ավետ ուղակի զանգել է, որտեվ ես զանգել էի։ Գրիկ, այս դաղալություն չի ռոքլո։ Չէ, միած լսոն միջի ինչեր ես դու այսօր արել, ու ինչեր ենք մենք բոլորս 4000 հոգով աչքերներս փակել, 4000 որնա 20 քանի հազար հոգի նայել է անցած լայվը, ու արի այս սենց որոշենք ու մենք զանգում հիմա 30 վայրկյան Ավետին չենք կարա զանգենք որտեղ զանգել Բայց ախր ես Ավետին հարց եմ տվել Բայց ախր Ավետին զանգել ենք մենք Բայց մենք չենք զանգել ենք չի վերցել ինքն է հետ զանգել Չէ Ավետին զանգել ես մեր խաղի շրջանակներում Ոչ Այո ու ընդհանրապես այսօրվանից թազա կանոն կա այս խաղում Ավետին էլ չի կարելի զանգել всё Այս խաղում նոր կանոն կա եթե քո անունը Սոնայա չես կարող զանգես Ավետին Սոն Թատան տունել մարդ չկա զանգես Կա բայց 10 ամսեկան է քրոջս տղան է մետանը ձեր տունը սա գիտեմ Կարամ մի հոգի կա մեր տանը իրականում Մի ուր տախի ասեցի արա էշ Խի ասեցի առաջ անգամ չեր մտածել տան մասին Իստում այն աղջիկն էլ էր ձեր տունը ապրում եմ որ ավտոբուսը իմացա Ով ձեր տունը չի ապրել ինչ չի պատասխան այսօր Սպասի ում զանգենք մի րոպե Տես նայ Մյուս խաղից Ավետը ուրեմն Էլ չեն կարա զանգենք Օրինակ անցած խաղին Շատբերանին բլոկ են կարել Ոայ, ինչի՞։ Չէ, կատակով։ Որովհետև Բայց ես այսօր Շատբերյանի կոմենտը տեսել եմ։ Ախր դու այսօր որ դու ասում ես դաղալություն ես, անում։ Եթե դու տենայր երեք Շատբերյանը ինչեր էր անում կոմենտներում։ Ինչ էր անում։ 0 էր։ Ինչ էր անում։ Շատբերյանը։ Հա։ Ամեն անգամ տարբեր մարդկանց ձեներով Արմուշի զանգերներ պատասխանում։ Լավ էլի։ Սպասի, տեսնում մարդիկ լայվ են ու զանգեմ, հա։ Լայվ են չի, շուտ կնա։ Մարդիկ տեսնեմ Արթուն են ու զանգեմ։ Ոնց ես տեսնում Արթունը։ Սպասի։ Զանգում ենք Արուսին։ Ինչ Արուս։ Տիգրանյան Արուսին ենք զանգում։ Զանգեք այն մարդ։ Դե տարբերակա զանգի։ Քանի վայրկյան ունեմ։ Հա։ Քանի վայրկյան ունեմ։ 30 Սպասի։ Ինձ թվում է Արուսը արդեն սենց հեռախոսով սպասում է դողացնելով, պատրաստ։ Զանգենք։ Զանգեցի։ Ինչ ես ուզում ապացուցես։ Յանի ինքնա։ Որ արդար եմ։ Բարև Արուս ջան։ Ոնց ես։ Լավ։ Արուս, աշխարհի 7 հրաշալիքները կասես։ Մի վարքյան Google-ում էլի մի րոպե։ Ախր ես Գրիքի լայվերը երբեք բաց չեմ թողնում։ Ասա ուրեմն վաղը դու ես 10, 9, 8, 7 Ես գիտական բուրգեր, Ալեքսանդրեի Փարո, Զևսի Արքան, Հրոդոսի կոթող։ Շասրեցին Կարուս։ Վերջ։ Էլի կարամ չէ, բայց մեկին զանգեմ։ Հիմա ես ուրիշ բան եմ առաջարկում։ Հիմա մի հատ զանգի Արուսին։ Ահա։ Հիմա մենք բոլորով քանի որ ասես լայվերը բաց չի թողնում, զանգի բոլորով վաղը հրավիրենք մեր խաղին իրան։ Արի զանգենք։
նայում ա ինձ թվում ա հիմա, տենց է կարանք հրավիրենք։ Արուս, sorry, Արուս քեզ հրավիրում ենք վաղը Գրիգի լայվին։ Զանգում եմ Մերի Ստեփանյանին։ Տաղանդավոր դիզայներ ու կարծում եմ, որ ինքը կօգնի մեզ։ 20 վայրկյանում պետք է արագություն աստեղ արդեն պետք։ 20 վայրկյան։ 20, ընդամենը 20։ Մեր աշխարհի 7 հրաշալիքները ասա, խնդրում եմ։ Ժամանակ շատ ունեմ։ 17 վայրկյան, 16, 15։ Շեոպսի բուր, Հետո, Բախովի այգին է, հետո, Ձերքի արձանը, ահա։ Գրվեցինք, լավ մեր, բայց ժամանակը կերիքեց։ Սոնա 10 վայրկյանում ով ալնելու այդ մարդը, որ ասելու է։ Ես ուզում եմ իրան ճանաչեմ։ 10 վայրկյան։ Արա, զգում ես չէ մեր կռիսները, բայց ինչ լավ հարց ենք թե վերջի համար։ Շատ լավ հարց էր, բայց ախր ես պետքա ժամանակ թողեի, որ զանգեինք, ես եմ մեղավոր։ Բա, դրել ես աչու ձախ, ոնց ենք, Գարիկը ձետ խմբից էի խոսում։ Դե Գարիկը սխալ լավ Գարիկը ասեց Հնդկաստան։ զանգում ենք նույն ընտանիքի երեխային, գերազանցի երեխա է, պետք է որ ֆուտբոլի եւ ավտոբուսի հարցերին պատասխանողների տղային ենք զանգում։ Օ, 10 վայրկյան, Սոնա։ Լյովկա, արագ 7 հրաշալիքներ աշխարհի։ Պետրա, Տաջմահալ, Կոլիզեյ, Չիչենի։ Վախ, ես Սոնա, ես այդ դանդաղ Թաջ Մահալ արտահայտությունը չէի լսել։ Անհնար էր սրանից դանդաղ։ Բայ երեխայա, վայ։ Բախի իրան զանգում։ Այս երեխում տասերի մի հատ հրաշալիք ասա։ Թաջ Մահալ։ Գերազանցի երեխայա, վայ։ Բա դաս էր անում այդ երեխային։ Դաս էր անում ներմայնացեցիր։ Սոն, ցավոք սրտի։ Ավետի զանգեմ, էլի խնդրում եմ։ Ժամանակը բրծավ։ Լավ, ստեղ բան կա, մի րոպե։ Ոնց է չեմ կարող զանգել։ Չէ, Սոն դու պարսել ես, Սոն։ Սոն դու կրվել ես, Սոն։ Սոնա, всё. No. Это позор. Չեմ հավատում։ Գրիգ, բայց չի կարող տենց բան լինի։ Ես լսե այդ արտահայտությունը դաղալը կրվում է։ Դաղալի գլուխը ծակա, չէ։ Գրիգ։ Ախր երեխու զանգում ես, որ հրաշալիքներ ասի, երեխու համար հրաշալիքները գիտես Բայց գերազանցիկ երեխա լավում էր էլի։ Վարոժնի, դրանք է երեխու համար հրաշալիքները։ Մի րոպե նվիրի, լավ։ Սոն, չէ, արդար մարդիկ կոմենտներում տեսնում եմ, որ համաձայն են իմ հետ, որ ես ինչքան շատ էի ուզում, որ դու հաղթես, բայց դե մենք բոլորը սպասում ենք, թե ինչպես ես դու այժմ խոհանոցային պարագաներով մեյքափ լինելու։ Բայց այս արդար չի արդեն։ Դե չէ, լավ դե։ Դու սոն մի ներվի լիքը հայ աղջիկ կա, հենց տենց է մեյքափ անում։ Դու կարաս 5 րոպե հետո լվաս, ծավոտ տանես։ Լսի, բայց չէ, մի բանով եմ ուրախ, որ արդարությունը վերականգնվեց։ Այո։ Չնայած միշտ հաղթում եմ, է։ Բա ես եմ միշտ կրվում եմ։ Լավ, մի րոպե նվիրի կրեմ օրոք։ Ես 1 րոպե կարամ քեզ նվիրեմ, որ դու պատրաստես խոհանոցային պարագաները։ Բայց պետքա գնամ հավաքեմ, բայց ինչ բերեմ։ Ինչ է, արի իրար հետ որոշենք։ Ուրեմն բերում ես աչքերը ներկելու համար ձու։ Okay։ Բերում ես շրտներ, որը կլինի կետչուպը, ձեր տան։ Պուդրա, չէ՞, տես բան կա աղջիկների։ Կարամ պուդրակսեմ սուրճով։ Կարաս, դավայ։ Okay։ Պուդրա, ռումյաննան անեմ սուրճով, պուդրա անեմ ալուրով։
Հոյակապ, այդ 4 բաները բերում ես, մենք սպասում ենք։ Լավ մտածի, կարողա ներես։ Չէ։ Լավ, գնացի։ Մենք սպասում ենք մինչև Սոնան գա։ Ես ուզում եմ ասել, քանի որ շատ խառն էր, Սոնան 5 վայրկյանում ուզում էր երեխուն ստիպել, որ պատասխանի աշխարհի 7 հրաշալիքները, ես չասեցի կոմենտներում, եթե Արուսը նայում է, եթե վաղը ժամը 10-ին նա ազատ է, իսկ ինձ թվում է այս կարանտինում բոլորն էլ ժամը 10-ին ու ոչ միայն ազատ են, մենք բոլորով այս 4000 հոգով եւ ոչ միայն հրավիրում ենք նրան վաղվա մեր լայվին, որպեսզի տեսնենք, թե ինչ ինտելեկտուալ հայերեն ասած կրուկ ունի նա։ Մինչև Սոնան կպատրաստվի, ինչ խոսանք, եկեք սենց շփվենք, ասեք, որ արդար էր, չէ, իսկականից ասեք, որ արդար էր։ Ես ամեն ինչ արեցի, որ այս մարդուն օգնեմ, որ ինչ-որ մի բան լավ լինի ավելի, բայց դե մարդը, որ սկզբից ուզում է կռիս բաներ անի, ոնց ասում է վերջում պես չինում, բայց իսկականից Սոնան այնքան բարի մարդ է, որ վերջում ընդունեց, ասեց այ մարդ արդարությունը հաղթեց ու դրա համար ես առաջարկում եմ հենց հիմա բոլորով ծափարենք, բարձր ծափարենք, ահա որ արդար էր, այո, բա արդարությունը վերականգնեց, արդարա, ժողովուրդ, արդարա, ջնջեք, կշայեք, ովքեր հենց նոր են միացել պատական և չգիտեն ինչ է հիմա տեղի ունենում, հիմա մենք սպասում ենք Սոնա Ռուբենյանին, որպեսզի նա խոհանոցային պարագաներով մեյքափ լինի, հա Սոն? Ուրեմն բերել եմ ձուկ, սուրճ, այո, սա, դա ինչ, այդ ինչ էր, կեչուպ, և ինչ պետք է բերեի, ալյուր, պուդրա, հիմա բերել, այո, հայերեն ասած ալյուր, դե, քանի Սոնան էստեղ չի, ես էլ մի բան ասեմ, այն մարդիկ, ովքեր դիտում են YouTube-ում ու ոչ միայն, եթե անգամ Instagram-ում եք դիտում, կամ հենց հիմա, կամ լայվից հետո YouTube-ում մտեք Իրիկ Գևորգյան YouTube եջ, ոնց էր ես ինձ էլի գովազդանեմ, սեղմ եք բաժանորդագրվելու վրա, սեղմ եք զանգակի վրա, որպեսզի բաց չթողնեք վիդեոները, իսկ YouTube-ում շատ հետաքրքիր բաներ է լինում, հետաքրքիր բաներ լինում նաև Instagram-ում, միացեք ինձ Instagram-ում, YouTube-ում, հեսա կարանտինը վերջացավ, չեք է պատկերացնում ինչեր ենք անելու, շատ ուժեղ բաներ է տեղի ունենալու կարանտինից հետո, նենց է որ կարանտինում էլ է ուժեղ բաներ տեղի ունենում, բոլորով սպասում են, արա բայց ձու գրել են, հեսա ձուն, կսում ասպես աշկերին, հետո աշկերը քիչը մրմրում է, բա եկել էիք, ինձ զվանքով է ինձ նայում, ադե, կկրեի էլի, այլի, անիմաստ ոնց էր թավայի բանդարավ, լավ է, Սոն, բայց կանոններով ես չէ հիմա մեյքափ լինելու, ճիշտ է։ Բացատրելով։ Բայց արդար չի էլի, սիրտդ կտանի, հա հիմա։ Հա։ Լավ է, կրում է, գարիկներ սաղ։ Սաղ գարիկներ, ռոբ այ որ վեկալ է։ Ռոբը չեր կարա, ռոբը եթերի էր։ Այո։ Ձում։ Վերցնում ենք ձում։ Ինչ եմ անում։ Ողողում ես աչքերը ձում։ Վայ, մի րոպե։ Անհարմար է։ Գիտես ամենահետաքրքիր երեք պապայից ինչն էր, երեք ուրեմն իմ բայց չես երևում սենցոն։ Այսինքն երևում ես։ Ուրեմն երեք մենք Արմուշ հետ գրած եկանք, որ ալյուր պետք է լսենք մեր գլխին։ Ու Արմուշը շատ հեշտ լողացավ հաստատ, բայց ես չէ։ Ինչի՞։
Որտեվ մաս չունի, ասում են ինչի։ Սենց արի անցելա։ Ես ոնց կսեմ աչքերիս։ Ոնց են կսում։ Այդ ենց։ Սենց լավ, որ սենց դեղին, այսենց։ Բայ։ Կոմենտներում մեկը գրել է Սոն ջան զզվելի է, չէ՞, այսինքն ինքը ամեն օր անում է, գիտի էլի։ Զզվելի է, բա ինչ է։ Քսի է, այտենց։ Լիգասը ինչ կներ DJ-ից։ Դու էլ իստում մի տարի հետո էլի զանգել ես, այ մարդ։ Սոն, վсё, պարտվել ես ու արդեն մենք սպասում ենք կեչու։ Ախր ես պարտություն չեմ։ Լուրջ ճիշտ եմ ասում, ես մի րոպե պարտություն չեմ կարող տանեմ։ 4 գիշեր չեմ քնելու։ Հա, զզվելի է, կոմենտները, հա։ Շատ զզվելի է, ինչ անեմ։ Արա, արդեն դեղնեց աչքերը։ Արա։ Լավ, հերիքա, չէ։ Հերիքա, դե մի քիչ էլ որ տեսքն է սիում լինի։ Անցնում ենք ինչն է։ Անձերոցի կարամ վերցնեմ։ Եթե տոնը կա, հա։ Հիմա սպասում ենք հələ, բայց էսի ամենամեղմ բանը արեց հիմա, հեսա տեսեք ինչեր է գալու։ Հեսա տեսեք ինչերն է։ Իսկ ումա Սոն մի քիչ էտի մնա աչքերդ չես գալու բացես, այդպես կպնելու է։ Գրիգ լավ էլի։ Բայց Արուս, ամենի Արուս եմ ասում։ Ասեի Արուսը գրես, թե չէ էլի չփիքսեցի։ Սոն, բայց նա ինչ կոմենտ են գրել են, Սոն օգտակար է էտի գրել են։ Աչքերին ձուն։ Հա, բայց նա ինչ սիրուն է։ Հա, բա, օգտակար է, չգիտես։ Աչքերի ձայնալարերը լավ են։ Աչքերի ձայնալարը։ Սոն, ինչ է։ Արի սուրճը բան։ Այս իմ սիրած պահերից է, Ռումյանան է, այս յանի։ Լավ կսի, Սոն, սենց հավեսով կսի։ Ես ինչը սիր թույն մեյքապ ես անում, մի հատ անդուր բան արա։ Սոն, բայց ասա, եթե դուրդ գա կանես էլի։ Եթե դուրս գա միշտ սենց եմ անելու։ Բայց կարող է թասա բան է դառնում ու պատկասում ես ինչ ստիլ է դառնում։ Բայց տեսա ինչ լավ է։ Զգում ես։ Ու ասում են գիտեք, չէ, Սոնան միշտ կոֆեով է անում Ռումյանան։ Բան լինի։ Հեսա նոր Սոն մի քիչ կարանտին է, որ սենց գնա, հավատա, ոչ Ռումյանա ելնելու, ոչ բան, սենց է անելու ես։ Նայս, վայ։ Ինձ թվում է բայց հիմա անելով ասա սիրելի ընկերներ կրկնեք ինձ հետ։ Սիրելի ընկերներ կրկնեք ինձ հետ, վերցնում ենք սուրճը։ Եթե դու խնամքով տարածում ենք, հետո հենց տնեցիները մտնում են ներս, ասում ես, չէ, ես չեմ գժվել։ Չէ, ես չեմ գժվել, այս անգամ դաղալությունս չանցավ։ Այս անգամ, հələ բայց պատկաստ Այդ հազարից մի անգամ չանցավ։ Հələ կեչուպն է գալու։ Կոֆե է, սուրճ է։ Ով ասում խափում է, կոֆե է, ես տեսեմ, ես հոտից չեմ զգում այս Սոնջան։ Չէ, սուրճ է։ Հիմա ինչ եմ անում։ Հիմա ալյուրը չի հիմա։ Չէ։ Վերջում ալյուրը ուրեմն։ Ասա։ Բայց ես ալյուր է։ Սոն կարող է։ Այս շաքարի փոշի եմ բերել ալյուրի տեղը։ Ա ոչինչ, ավելի լավ շիրակ լնես սենց։ Մեզ տեղա տալի։ Վերցնում ենք շաքարի փոշին։ Ահա։ Ձեռքի մեջ։ Եվ կոնտուրինգ ենք անում դեմքը։ Դու հավատում ես, որ կոնտուրինգ է լինում։ Դե սենց չեն անում։ Այդ կյանքում սենց ուշադիր չէի նայ աղջկա մեյքափ անելու։ Եվ կարևորը քիթը։ Կարևորը քիթը, այո,
որ երևա ավելի Եթե make-up տաթևը on-line է, կհուշի։ Ոնց բանով են անում, շաքարով են անում։ Ամենալավն է, որ ինքը գոհ է իրանից, լավ է իր համար ինքը, նորմալ է։ Մի քիչ կարող ենք տարածել ուղակի։ Այո, որ ավելի երևա, թե ավելի ցայտուն երևա ինչ կան։ Ուղղակի կոնտրաստը, որ երևա, սպիտակի է։ Շատ լավ է երևում այս կոնտրաստը։ Ձայնը լավ եմ անում, ձայնը։ Հələ։ Կոնտրաստը, որ երևա, սպիտակի է, սևի։ Եվ այս մասս գիտենք անում։ Կեղտոտվել, լիարժեք անեմ։ Յանիսս դնչով մտելած մայսակ տեղի մեջ։ Master class է սիարը լուրջ։ Տարածում ենք և քթի կոնտուրինգ ենք անում։ Ապես ըպտվել արդեն, ոնց գրել են այո սկուլաները շատ ընդգծված է։ Տեսնում ես։ Որովհետև սոն մեծ ֆոտո վերջում կանես, էլի սենց կականի չեմ։ Էսա քոնը սոն։ Էսա։ Չէ, ավելի լավը ես շրթներքից հետո շրթներ ինչ։ Մի հատ էջ բացի Instagram-ում organic makeup by Sona։ Vegan makeup by Sona։ Հիմա ինչ ենք անում։ Հիմա մնաց շրթներքը։ Այո, ամենա իմ սպասված պահը մնաց։ Անո լավ է, ոնց է։ Իսկ սոն բայց կծուչի չէ կետչուպը, որտեվ հետո շատ դաժան կլինի։ Չէ, լավ։ Լավ է։ Դե հիմա նորմալ է, էլի։ Հոյակապ։ Սոն ինչա կոչվում ես մեյքափը, երեկոյան, ցերեկոյան, առավոտյան, գժի։ Կոչվում է արդար։ Կոչվում է ինչ։ Կոչվում է արդարությունը հաղթեց։ Այ որ դաղալություն եք անում կյանքում։ Միշտ մի օր կգապա, որ կհասկանաք, որ սենց մեյքափ եք անում։ Սոն գրել են highlighter-ը ուր է, այդ ինչ է, ես չեմ հասկանում։ Highlighter, վերցնում ենք ձվիկը ճեպը։ Եվ պոլիրովկա ենք անում։ Մխտրվեցի, Բայց լավ է, Սոն, շատ սյուն է։ Մի հատ խնդրում եմ Սոնային դիտեք, այսպես, հենց այսպիսի տեսքի արժանացավ այսօր Սոնան, որովհետև… Այսպես չհիշեք ինձ, խնդրում եմ։ Այսպես մի հիշեք։ Սոն այս ինչ վախենալու ես, դե իհարկե վախենալու եմ։ Սոն, ես սկրինշոտ եմ անելու, որ հենց զանգես այս նկարը լինի։ Մերսի ենք ասում, Սոն ջան, քեզ ապրես շատ, որ այսքան լավ մարդ ես, այսքան անկեղծ ես, այսքան վարի ես ու այսքան համարձակ։ Մերսի շատ։ Քեզ էլ մերսի, Գրիգ ջան, իհարկե առաջին մասը լավ էր, բայց վերջում լավ չէր, բայց ինչ վերջում իմ համար է լավ։ Վերջում քո, ախր ոնց կրվեցի, կրելով գնում։ Կարողա չես կրվի, այ մարդ։ Կարողա չեմ կրվել, Գրիգ։ Ուզում ես մի կես րոպե տամ։ Արի։ Լավ է։ Սոն ջան, Էլ աչքից դաղալություն չանեմ։ Մի արա, ընդհանրապես մի արա, դու քո համար մենակ ուշացի։ Մենակ էդի այս։ Արի, ես ուշանում եմ, ոչ մեկի վատություն չեմ անում։ Բա Screenshot չանեք, խնդրում եմ, այս screenshot, հեսա տես ինչա կատարվում էսի։ Հեսա քո էջը գրոհ է սկսում, հենց էսի անջատվեց, քո էջը հարցակվում են այս նկարներով։ Սոն ջան, մերսի շատ քեզ, ես մերսի եմ ասում քեզ։
Եվս մեկ Քեզ էլ ու անգամ բոլոր այն մարդկանց, ովքեր ճիշտ պատասխանեցին, փորձեցին ճիշտ պատասխանել եւ բոլոր այն մարդկանց, ովքեր հետևում էին մեզ։ Շնորհակալություն լավ տրամադրության համար։ Ես էլ ուզում եմ ասեմ կհանդիպենք վաղը երեկոյան ժամը 10-ին էլի իմ Instagram-ի լայվում ու կփորձենք հասկանալ թե ինչպիսի ինտելեկտուալ կրուկ ունի Արուս Տիգրանյանը։ Կրուկ։ Բարի գիշեր։ Բարի գիշեր։